Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանը մասնակցելու է Գրանադայում անցկացվող Եվրոպական քաղաքական համայնքի 3-րդ գագաթնաժողովին։ Շուրջ 50 երկրների առաջնորդներ Գրանադայում քննարկելու են, թե ինչպես խթանել համագործակցությունը ողջ մայրցամաքում։ Վերջին 19 ամիսների ընթացքում առաջին անգամ է, որ Եվրոգագաթնաժողովի գլխավոր քննարկման թեման Ուկրաինան չէ։ Բացի լայնման խնդիրներից, այստեղ կկենտրոնանան Եվրամիության նոր միգրացիոն ճգնաժամի Ադրբեջանի և Հայաստանի, այդ թվում Լեռնային Ղարաբաղի, ինչպես նաև Սերբիայի և Կոսովոյի միջև ճգնաժամերը։ Հիշեցնենք, որ երեկ Ալիևը հրաժարվել էր Գրանադայում նախատեսված Հայաստանի, Ադրբեջանի, Ֆրանսիայի, Գերմանիայի և Եվրամիության ղեկավարների մասնակցությամբ հնգակում ձևաչափով հանդիպումից, պատճառաբանելով, որ Ֆրանսիան և Գերմանիան մերժել են բանակցություններում Թուրքիայի մասնակցության վերաբերյալ Բաքվի առաջարկը։ Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ժոզեփ Բորելը ափսոսանքի հայտնել, որ Ադրբեջանն ու Թուրքիան որոշել են չմասնակցել Եվրոպացի առաջնորդների գագաթնաժողովին։ Ամոթ է, որ Ադրբեջանը այստեղ չէ, եւ ամոթ է, որ Թուրքիան, որը Ադրբեջանին աջակցող հիմնական երկիրն է, նույնպես այստեղ չէ։ Հետևաբար մենք այստեղ չենք կարողանա խոսել այնպիսի լուրջ բանի մասին, ինչպիսին այն փաստն է, որ ավելի քան 100 000 մարդ ստիպված եղել շտապ լքել իրենց տները, փախչել ռազմական ուժի գործողությունից, ասել է Բորելը։ Ազգային ժողովում այսօր տեղի ունեցած ճեպազրույցներին մասնակցել են խորհրդարանական բոլոր ուժերի ներկայացուցիչները, պատգամավորներին ուղված հարցերը հիմնականում վերաբերել են Գրանադայում նախատեսված և չեղարկված հանդիպան, ինչպես նաև երեք կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ հնչած կարծիքներին։ Դուք տեսնում եք, որ այս հանդիպման չեղարկումը կարող է բերի լարվածության սահմաններում Հայաստանի և Ադրբեջանի։ Ադրբեջանի քաղաքական ախորժակը, հատկապես Արցախի հետ կապված այսպիսի հանգուցալուծման պայմաններում, բնականաբար էականորեն բարձրացել է, և Ադրբեջանը փորձել է օգտվել ստեղծված իրավիճակից, քաղաքական, ռազմական, այլ բարոյական այս առավելությունից, ինչպես նաև հաշվի առնելով Հայաստանի և այս ռեգիոնի հիմնական դերակատար Ռուսաստանի միջև ձևավորված խիստ լարված հարաբերությունները, և ստանալ ավելին։ Եվ այս պարագայում կարծում եմ, որ Ադրբեջանը երկու խնդիր է փորձում այս պահին լուծել. Թուրքիային լիարժեք գործընթացի մաս կազմել Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում, դրանով նաև ավտոմատ կերպով մեծացնել Թուրքիայի ազդեցությունը Հարավային Կովկասում, և երկրորդը, Ադրբեջանը կարծում որ այս պահին փորձում է վերանայել նաև իր մոտեցումները, նաև պահանջները, նրանք, որոնք հետ պատերազմյան 44-օրյա պատերազմից հետո ձևավորվել և ներկայացվել են տարբեր փուլերում Հայաստանի իշխանություններին։ Իհարկե, սա երկու տեսանկյունից մեծ սպառանլիքներ է ստեղծում։ Առաջինը, հասկանալի է, որ բանակցային գործընթացում ճնշումները էականորեն մեծանալու են, և բ ակնհայտ է, որ սա ադրբեջանական քաղաքականությանը հարիր ձևով ուղեկցվելու է նաև ուժի կիրառման սպառանլիքներով, և բնականաբար այս իրավիճակում չպետք է բացառել, որ առաջիկա ժամանակահատվածում հնարավոր մասշտաբային գործողությունների համար նոր դաշտ կձևավորվի։ Երեկվա Ալիևի դեմարշը նշանակում է, որ իրանք միայն Արցախով չեն բավարարվելու, և լրացուցիչ պահանջ են ներկայացրել Հայաստանի իշխանություններից։ Ամենայն հավանականությամբ առաջնային պահանջ եղել է անկլավները, այսպես կոչված։ Իհարկե, միջանցքի խնդիրն է եղել, որքան էլ որ Իրանը չհերքի, որ համաձայնվել է, որ երկաթգծի մի ճյուղ անցնի իր տարածքով, ռեպարացիաներն են, վերջերս արևմտյան Ադրբեջանի, իրանք Հայաստանն այդպես են կոչում, համայնքների միությունում համագումարը տեղի ունեցել է, մարդիկ ասում, որ 300 համայնք պետք է Հայաստան վերադառնան, նո մեր տերմինաբանության բնակավայր։ Չեք կարծում, որ Գրանադայի հանդիպումից առաջ Նիկոլ Փաշինյանը, այսպես ասենք, պետք է առաջ անցներ Ալիևիդ, և հենց առաջին ինքը պետք է հայտարարեր հանդիպման չգնալու կամ հանդիպումը չեղարկելու մասին։ Ձեր հարցի այլ ընտրանքն այն է, որ դուրս գալ բանակցային պրոցեսից, եթե ճիշտ եմ հասկանում, ես ուզում եմ հիշեցնել, որ այդ հանդիպումից առաջ
մի շարք ընդդիմադիր գործիչներ, մի շարք լրագրողներ հայտարություններ էին տարածում, որ այդ հանդիպման ժամանակ Հայաստանը պետք է ստորագրի Հայաստանի համար շատ անբարենպաստ մի փաստաթուղթ և Ադրբեջանի համար շատ բարենպաստ մի փաստաթուղթ։ Եվ ինչ ցույց տվեց կյանքը, որ այդ հանդիպումից հրաժարվեց Ադրբեջանը։ Պարզ է, որ Ադրբեջանը չէր հրաժարվի, չէ, մի հանդիպումից, որտեղ իր համար շատ բարենպաստ փաստաթուղթ պետք է ստորագրվեր և Հայաստանի համար շատ անբարենպաստ փաստաթուղթ։ Ինչ որ կետեր նշմարվել են, ինչի շուրջ պետք է լինի բանակցությունը, և կարող եք դա բացահայտել, որպեսզի մենք հասկանանք, թե ի վերջո ինչու, թեկուզ եզրակայություններ անենք, թե ինչու Ալիևը հրաժարվեց այդ բանակցություններից, ինչ էր այնտեղ քննարկվելու, որ կետերի շուրջ էին լինելու քննարկումները։ Սկզբունքներից ուրեմն առաջինը փոխադարձաբար տարածքային ամբողջականությունների ճանաչման է վերաբերում համապատասխանաբար 29,800 և 86,600 քառակուսի կիլոմետր տարածքով, ենթակառուցվածքների ապաշրջափակմանը ուրեմն իրավազորության, փոխադարձության և հավասարության սկզբունքների հիման վրա, և երրորդ սկզբունքն այն էր, որ ուրեմն դեմարկացիան և դելիմիտացիան պետք է տեղի ունենան Ալմաաթայի հռչակագրի հիման վրա, իհարկե քարտեզները պետք է որոշում կայացվի, թե որ քարտեզով, հենց դրանք են լինելու բանակցային հիմնական ուրեմն կետերը։ Երեկ էլի Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մինչև դեռևս 3 առավոտյան հնարավորություն կար շրջադարձային որևէ փաստաթուղթ ստորագրելու հայկական կողմից, բացի Նիկոլ Փաշինյանը, էլի բարձրաստիճան պաշտոնյաները, պարոն Սիմոնյանը հնչում էին լավատեսական, այսպես ակնկալիքներ եւ կանխատեսումներ, ինչ հիմքով էին այդ լավատեսական հայտարարությունները հնչում։ Սեղանին արկա թղթի բովանդակությանը կարդալու հիմքով, սեղանին արկա բեջանական կողմը կար այդ ազդակները, որ այն կետերը, որոնք հայկական կողմի համար սկզբունքային էին, համաձայնություն էր տալու այդ կետերին, կամ ինչ-որ կոնսենսուս է։ Ադրբեջանը հիմա էլ չի ասում, որ համաձայնություն չի տալու կամ տվել, դուք տեսաք քանի անգամ իրենց կողմից Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին հայտարարություն, և իրենց նախագահի մակարդակով, և երեք կարծեմ նախագահի ներկայացուցիչի մակարդակով, ուրեմն տրանսպորտային կապուղիների ապաշրջափակման հետ կապված իրենց հավելյալ մեկնաբանությունը, որ խնդրում ենք դա չմեկնաբանել, այնպես որ մենք տարածքային հավակնություններ ունենք Հայաստանի նկատմամբ, և այլն, և այլն, այսինքն դուք դա հրապարակային էլ եք տեսնում, դա էլ լավատեսության, ձեր ասած լավատեսության հիմքներ։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի հարտակարգել լիազոր դեսպան Օլիվիե դ Կոտինին, քննարկվել է նաև ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին առնչվող և վտանգային այլ հարցեր։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, որի ընթացքում հայտարարել է ռազմական ուժի կիրառման անթույլատրելիության մասին։ Կանցլերը ընդգծել է, որ Գերմանիայի կառավարությունը վճռականորեն հավատարիմ է Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն խաղաղության հաստատմանը, հիմնված երկու երկրների տարածքային ամբողջականության սկզբունքի վրա և իրավիճակի խաղաղ բանակցությունների միջոցով կարգավորմանը, նշված է հաղորդագրությունում։ Կանցլերը ընդգծել է Լեռնային Ղարաբաղում իրավիճակի և դրա զարգացման հարցում հնարավոր առավելագույն թափանցիկության կարևորությունը։ ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանը հանդիպել է ցեղասպանության կանխարգելման հարցերով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդականի հետ։ Անդրադարձ կատարելով նրա սեպտեմբերի 22-ի հայտարարությանը, որում վերջինս ահազանգել էր ռազմական գործողությունների արդյունքում քաղաքացիական բնակչությանը սպառնացող ոչրագործությունների ներառյալ ցեղասպանության վտանգների մասին, Հայաստանի դեսպանը ընդգծել է, որ Ադրբեջանի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ-ի մարմինների ներկայիս արձագանքը չի կարող բավարար համարվել։ Հայաստանի միջտական ներկայացուցիչի կողմից մասնավորապես նշվել է, որ արդեն հայաթափված Լեռնային Ղարաբաղ այցելած Ադրբեջանում ՄԱԿ-ի գրասենյակի համակարգման պարակելության կողմից իրավիճակի խեղաթյուրված նկարագրությունը ադրբեջանական կողմից կիրառվում է էթնիկ զտումը կոչելու նպատակով։ Մարգարյանը կոչ է արել ՄԱԿ-ի մարմինների հետ համատեղ փաստահավաք այց կատարել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հանդեպ Ադրբեջանի իրականացրած ոչրագործությունները փաստագրելու և ճշգրիտ տեղեկատվություն ներկայացնելու համար։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը շինծու մեղադրանքները առաջադրել Լեռնային Ղարաբաղի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանին։
նրան կեղծ մեղադրանքներ են առաջադրվել իբր Ադրբեջանի դեմ ագրեսիվ պատերազմ վարելու, վարսկանների հավաքագրելու, պատրաստելու և ֆինանսավորելու, ահաբեկչություն իրականացնելու և այլ հոդվածներով։ Ադրբեջանի դատախազության հաղորդագրության մեջ նշվում է, որ 2020 թվականի հոկտեմբերին Արայք Հարությունյանը մեղավոր էր ճանաչվել Ադրբեջանի քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով և նրա նկատմամբ միջազգային հետախուզում էր հայտարարվել։ Նշվում է, որ Արայք Հարությունյանը ձերբակալվել է հոկտեմբերի 3-ին Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության կողմից։ Հանրապետության դպրոցներում և ֆարտադպրոցական հաստատություններում փուլային տարբերակով կվերանայվի մանկավարժների աշխատաժամանակը, փոփոխության արդյունքում կբարելավի կրթության որակը, կբարձրանա ուսուցիչների աշխատավարձը, կառավարության այսօրվա նիստի ժամանակ ասել է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Նախ և առաջ կուզեի շնորհավորել մեր ուսուցիչներին, որովհետև այսօր մենք նշում ենք ուսուցչի օրը և կուզեի առիթից օգտվելով շնորհավորել և շնորհակալություն հայտնել այդ աշխատանքի համար, որը հատկապես այս օրերին լրացուցիչ ջանք է պահանջում, հաշվի առնելով, որ այս պահին մեզ մոտ գտնվում են նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավելի քան 21,000 դպրոցահասակ տարիքի երեխաներ, որոնց կրթության ապահովումը նույնպես այսօր մեր ուսուցիչների ուսերին է։ Նախագծով առաջարկվում է 1-ից 4 դասաններում դասավանդող ուսուցիչների համար շաբաթական դասավանդման ժամերը սահմանել 1 դրույքի համար 18 ժամ, 5-ից 12-րդ դասաններում 20 ժամ։ Սա կհանգեցնի տարրական դասանների ուսուցիչների 1 դրույքի վարձատրության ըստ էության 20% աճին, 5-ից 12-րդ դասաններում 10% աճին։ Ընդ որում այս փոփոխությունը ուսուցչան առաջարկվում է գնալ փուլային տարբերակով հանրակրթության պետական չափորոշչի ներդերման գործընթացին զուգընթաց։ Ըստ այդմ սեպտեմբերից նման ձևաչափով արդեն կարգավորվում են 2-րդ, 5-րդ, 7-րդ դասարանների դասավանդման գործընթացները, մյուս ուսումնական տարվանից դրանք ավելանան ևս 4 դասարաններ և մյուս տարում մյուս դասարանները։ Այս նախագծի ընդունումը կնպաստի ոչ միայն ուսուցիչների աշխատավարձի բարձրացմանը, այլ նաև կրթության որակի բարելավմանը, քանի որ մանկավարժական տեսանկյունից շաբաթական դասավանդման ժամերը, ինչպես հիմնավորված է տեսությամբ և հետազոտություններով, չպետք է գերազանցի 20 ժամը։ Այդ կարգավորումները գործել են ժամանակին նաև Հայաստանում, որոնք հետագայում 2000-ականներին վերանայվել են, դառնալով 22 ժամ, զուտ ֆինանսական խնայողություններ ձևավորելու հիմնավորմամբ և դրանովից առաջ են բերել կրթության որակի անկման լուրջ ռիսկ։ Եվ նաև այս նույն նախագծով մենք կարգավորում ենք արտադպրոցական հաստատություններում մանկավարժների միասնական աշխատաժամանակի խնդիրը, որն իրականացվել է գործող իրավակարգավորումների վերլուծության և համայնքների ու հաստատությունների հետ մանրակրկիտ քննարկումների արդյունքում, որտեղ գիտեք, այս հաստատությունները ճնշող մեծամասնությամբ համայնքային ենթակայության են։ Ըստ այդմ առաջարկում է արտադպրոցական հաստատություններում կիրառել շաբաթական 20 ժամ դասավանդելու սկզբունքը և այս դրույթի ուժի մեջ մտնելու ժամկետ սահմանել 26 թվականի սեպտեմբերի 1-ը, հաշվի առնելով, որ սրանից բխող ֆինանսական հետևանքներ կան և նաև որոշակի ժամանակահատված է պետք, որպեսզի համայնքները իրականացնեն անհրաժեշտ փոփոխությունները։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, մենք էլ ենք միանում շնորհավորանքներին։ Սա ենթադրում է, որ օրը 4 ժամ 1 ուսուցիչը։ Այո, իհարկե կախված է ուսումնական պլանից, դասացուցակից, տարրական դասարաններում այդ դրամաբանությամբ, միջին և ավագ դպրոցում 5 ժամի դրամաբանում։ Բայց մենք հիմա տարրականի մասին ենք, չէ՞, խոսում, թե։ Փոփոխությունը վերաբերում է 2-ին էլ, այսինքն 1-ից 4-րդ դասարաններում տարրականում 22-ից դառնում է 18 և 5-ից 12-րդ դասարաններում 22-ից դառնում է 20։ Իսկ մեր շահառուների թիվը այս փոփոխության արդյունքում հայտնի է։ Այո, դրանք մեր դպրոցներում դասավանդող շուրջ 38,000 ուսուցիչներ են։ 38,000։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ հարգելի գործընկերներ, հարցեր, առաջարկություններ չկան, առաջարկում եմ ընդունել որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշում ընդունվեց, կարծում եմ ճիշտ ամսաթվին ճիշտ որոշում կայացրեցի։
Հոկտեմբերի 10-ին Երևանի նոր ընտիրավականին կընտրի քաղաքապետ։ Գործող խորհրդարանության պայմաններում առաջին դեպքն է, երբ քաղաքապետ չի նշանակվում ուժերից մեկի 50%-ից ավելի ձայն հավաքելու արդյունքում։ Պարզ է դարձել, որ կանոնակարգում հստակեցված չէ, թե այդ դեպքում ինչպես պետք է նիստը անցկացվի։ Այդ իսկ պատճառով Երևանի դերևս գործող հավաքանին արտահերտ նիստ է գումարել և կանոնակարգում փոփոխություններ է կատարել։ Ունենք հիմա օրենքում, օրինակ մի դրվակ ընդամենը նշեմ, որ չնայած բաց քվեարկությանը, նշված է, որ քվեարկությունը պետք է անցկացվի քվեաթերթիկներով, և կոնկրետ թե ինչպես այդ գործընթացը պետք է ապահովի, նշված չէ։ Առաջին հերթին կանոնակարգի փոփոխությունները ուղղված են հենց այդ գործընթացը կանոնակարգելուն։ Բացի այդ, քանի որ կանոնակարգը երկար ժամանակ չէր փոփոխվել օրենսդրության փոփոխման պայմաններում, նաև այս առիթը օգտագործելով մի շարք թերություններ կանոնակարգի շտկվել են և համապատասխանացվել են օրենքին։ Այդ քվեաթերթիկներով քվեարկելու մասը, բայց մենակ Երևանում չի այդ խնդիրը, չէ՞, ինքը համատարած բնույթա գրում, որովհետև նույն մեղրիկ ընտրություններին մենք այդ խնդիրն ունեցել ենք, մարդիկ բաց գրում էին անուն ազգանունը տակը թերթիկի վրա, որովհետև գրած էր պետքա թերթիկի վրա քվեարկես, ինքը այսինքն օրենքում ա, չէ՞, խնդիրը, ոչ թե Երևանի օրենքում։ Այո, Տիկին Խաչատրյան, բայց այդ օրենքում դա սահմանված է, բայց թե կոնկրետ գործընթացը ինչպես պետք է կազմակերպվեր, պետք է սահմանվեր կանոնակարգում, որը չկար, և այսօրվա ընդունվելիք որոշումը հենց այդ կանոնակարգումների սահմանմանն է ուղված, բայց ես չեմ բացառում, որ մենք հետագայում կարող ենք ազգային ժողովի գործընկերների մոտ այս հարցը բարձրաձայնել, ընդհանուր այս խնդիրը լուծել, բայց հանուն արդարության նաև նշեմ, որ անմիջապես ընտրություններից առաջ օրենքում ինչ-որ ամենաաննշան փոփոխությունը հաճախ շարկումների առարկա է դառնում, դրա համար մենք համարեցինք, որ ամեն դեպքում հիմա կազմակերպենք այնպես, ինչպես օրենքով, գործող օրենքով նախատեսված է, հետագայի համար կարող ենք այդ հարցը բարձրաձայնել, եթե ազգային ժողովի մեր գործընկերները ես մեր դիրքորոշումը կկիսեն, արդեն համապարփակ օրենսդրական փոփոխություններ կարծում եմ կկատարվի։ Առայժմ այսքանը, մեր հաջորդ հանդիպում ժամը 18-ին է։